63 նա եկել, այն փոքր համարներ 42-8, ուրիշ ոչ մեկը, ոչ մեկը չի կանգնում։ Այսօր ահավոր է։ Կարճ ասած, ահավոր է եղել վիճակը առավոտյան մայրաքաղաքի կանգառներում, հատկապես Քանաքեր Զեյթունում ու Նորքի Զանգվածներում ուղևորների մեծ կուտակումներ են եղել։ Մարդիկ ժամանակին չեն կարողացել աշխատանքի հասնել, ժամերով սպասել են տրանսպորտի։ Ժամը 8-ից կանգնած ենք, ոչ մի տրանսպորտ չկա, ոչ 35, ոչ մի բան։ 2-7 օրով սենց կանգնել ենք ու չգիտեմ ոնց ենք հասնելու տեղ։ Մի խումբ վարորդներ առավոտից բոյկոտ են արել, գից դուրս չեն եկել։ 15 օր աշխատում են, ընդամենը 260 000 դրամ են տուն տանում։ Այդքանից հետո աշխատել կլինի։ Ոնց որ ժողովուրդն են ասում 100 դրամանոց կիլերները հելան, չէ, շոֆերը կիլեր չի, ոչ էլ այդ 100 դրամին թկած ունենք, մեզ նորմալ աշխատավարձ տան, նորմալ սպասարկենք։ Ինչքան ստանան, որ գող լինեն։ 350 000 դրամ, որովհետև մի կիլո միսը խոզի միսը 4000 դրամ է դառնում, իսկ շոֆերը որ փլավուտի չի կարա ավտոբուս։ Միսը թանկ է, հացը թանկ է, ամեն ինչ թանկացել է։ Ավելի լավ միտք չէ միանգամից թանկացումների դեմ պայքարել։ Մնացած պայմանը։ Դե որովհետև չինի, Մասկան մի օրում չեն սա։ Միայն աշխատավարձի հարցը չէ, հազար ու մի խնդիր ունեն վարորդները։ Մեքենաների կասկոն, մեր բժշկական ապահովագրությունը չկարած, գազի զապրավքի հարցելուց են, մեկ էլ կանեստերում, որ ասենք սպասարկում լինի վարորդին, այսինքն կենցաղային, նու տուալետ լինի, ամենա, չէ, չկա, հիմա չեմ ալայի, կենստեմ հետ հետ կտանեմ սա կանեստերը ծույս կտամ, դու կապշած կմնակ, որհետև կարո դու տարին մեկ ես ընդեղեղ է, որտեն ես վարորդը ոնց ատեղ, ասենք խոսքի թեթևանում, վատ կզգաս էլի։ Նման սաբոտաժն անընդունելի է քաղաքապետարանի համար, այն անարդյունավետ է ըստ քաղաքապետի մամուլի խոսնակ Հակոբ Կարապետյանի։ Նրա այդ գրառումից շատ ժամանակ չանցավ ու վարորդները դադարեցրին գործադուլը։ Եկեք ժողովուրդ ջան, եկեք փուծով կեքը վերցրեք, գնացեք, մենք է գնանք շտապ աշխատելու։ Պնդում են իրենց հարցերը 90%-ով լուծել են, աշխատավարձն են բարձրացրել, զուգարանի հարցն են լուծել։ Լիլիթ Գասպարյան, Հայլուր։